Նախ ես չեմ հասկանում ինչա նշանակում էս հարցը անդադ շրջանառումը, ինչու հիմա, չգիտեմ, ինձ էլ է հետաքրքրում, ինչու հիմա, ես ով եմ, որ Վանո Սիրադեղյանի խնդիրներ բարձրացնեմ, թող բարձրացնեին մարդիկ, 12 տարի է այդ մարդը քաղաքական վտարանի է, և անդադ ամռանը, երբ որ արդեն այս իրադարձությունները զարգացան, գալիս էին բոլորը առաջ, ինչու հիմա, ես էլ եմ, հիմա ես եմ ձեզ հարցնում, ինչու դու չես արել, ինչու նա չի արել, մյուսը չեք արել, չէ, հիմա պիտի մի տեղից ծագել ես հարցը, և ի վերջո այնպես չի, որ հասարակական խիղճը կարելի է 12 տարի տակ թթու դնել, միտեղ պիտի արթնանա, դե չպիտի արթնանա, հիմա այդ խիղճը արթնացել է, իմ մեջ, Գոհարի մեջ, Անժելայի մեջ, նրա մեջ, քո մեջ, բոլորիս մեջ արթնացել է այդ խիղճը, և պիտի բարձրանա վերջապես այս հարցը. Հիմա մեր ամբողջ հայտարարությունը, որ քիչ հետո կլսեք, հենց այդ մասին է, որ հասարակական պատվերին պետք է քաղաքական ուժերը ընդառաջ գնան, սա ինչ է նշանակում, իրենք իրենց համար թարվաբազությամբ են զբաղված, հասարակական պատվերն էլ միտեղ շպրտված է, այն ովքեր են այդ քաղաքական գործիչները, որ 7000 մարդու շանտեղ չդնեն, այդ 7000 մարդը, որտեղ 300 մշակութային գործիչ կա, որ ես երկրի ողնաշարն է, ստորագրում է, իրենք էլ շանտեղ չեն դնում, հա՞ դրա, ուրեմը պրոցեսները պետք է շրջել, հասարակական, հանրային պահանջարկը պետք է մղել առաջին պլան, այսպես ոնց կլինի, ինչ վերաբերում է երկրորդ հարցին, ինչի համար եք ասում եք բանը, ինչ իր ղեկավարության տարիներին, Սիրլիս, դու քանի տարեկան ես? Հա, դու հիմա հիշում ես, ինչ ես հիշում դու այդ շրջանից, հասկանում եք մեզ այնքան են ապատեղ եկացրել, մեզ այնքան կեղտ են լցրել այս հարցի շուրջ, ախր դու հիշում ես, երբ որ Վանո Սիրադեղյանը քաղաքում քայլում էր, հիշում ես այդ շրջանը, դու տեսել ես նրան քաղաքով քայլելիս, տեսել ես, մի շրջանում նստած, տեսել ես, ի՞նչն է հարցը, ասում եք ի՞նչ այլ է, որ բացի նրանից կար նաև ոսկապանության հանրապետ նայել ու մաշտին միշտ հիշում են, շատ ներողություն, ի՞նչ համար